Քիչ առաջ Երատոն փնտրտուք տվեցի Google-ով, չէ՞, հետաքրքիր էր, որովհետև ոնց որ առանձին մի Երատոն լինի, հետո էլ մի հատ առանձին տոն լինի, ամեն մարդ նշում է ինչ-որ մի բան նշում է այս օրերին, չէ՞, հետաքրքիր կլինի, որ հարցում անես, օրինակ ես երեկ հետաքրքիր էր, Շուշանի հետ էի խոսում, Լեան աղջկաս, գիտես Վիեննայում է, օպերան երգչուհի է, սովորում է, եւ հարցրեցի Շուշան, ինչ կիրակի այսօր հետաքրքիր Ավստրիայի մայրաքաղաքում այդ նացիստական Գերմանիայի պարտված Գերմանիայի կողմն ա եղել, չէ՞, երևի, հա։ Ինքը անգամ զարմացավ, ասաց՝ սովորական կիրակի է։ Իսկ ասեցի՝ վաղը ինչ որա ձեզ մոտ Վիեննայում, չէ՞, ինքը կենտրոնում ա ապրում Վիեննայում։ Ասաց՝ հայրիկ, մեզ մոտ վաղ աշխատանքային օրա, այսինքն այսօր Վիեննայում աշխատանքային օրա, սովորական, ասաց՝ ամենասովորական, որ դու ինձ չասեիր, չհիշեցնեիր, ես չհիշի, որ մայիսի 8 կա, մայիսի 9 կա, հա։ Նույն ձևով ես նայեցի ամերիկացիների հարցումներին, ամերիկացիների համար մայիսի 9-ը ինչ է, օրինակ, որովհետև նրանք էլ, չէ, հաղթող կողմ են, Անգլիայի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի հետ, չէ, խորհրդային միության հետ, հա։ Նույն պիտի որ իրենք նշեին, ու երբ որ ծանոթացա արդյունքներին, փաստորեն իրենց համար էլ չկա։ Հետո նայում ես ինչ է գրած մեր Երատոնի մեջ, ասենք օրինակ 1945 թվականի մայիսի 9-ը ինչ է, որպես հայրենական մեծ պատերազմում, խորթային եւ այլն, բայց պայմանավորվել ենք, օրինակ ինձ համար հայրենական մեծ պատերազմ չի, դա համաշխարհային երկրորդ պատերազմը, որպես արհավիրք է, որը ողբերգական հետևանքներ ունեցավ հայոց համար, 600,000 հայերի մասնակցությունը դրան, իր բոլոր, չէ, հետևանքներով, միսով եւ այլն։ Այսինքն այդպես դնել ու անունը դնել տոն Շուշի ազատումը հասկացանք, մի հատ ձևակերպենք, առանձնացնենք, կամ Արցախի բանակի օրը ինչա նշանակում, չէ՞, որ եթե վերցնենք զուտ իրավական առումով մայիսի 5-ն է, ինչի ենք մայիսի 9-ին նշվում, օրինակի համար, ինչի չենք նշվում հունվարի 28-ին, չէ՞, Հայաստանի Հանրապետության բանակի, հայոց բանակի, նոր բանակի, չէ՞, որ խոսում ենք Արցախի եւ Հայաստանի, չէ, միասնության մասին, որպես մեկ հայրենիք հանդես գալու, ասենք հիմա ինչ է նշում Հայաստանցին, որ ծառայում է Արցախում, մայիսի 9-ն նշում, հետո հունվարի 28-ն, ես սրանք պատահական բաներ չեմ ասում, հետո գիտեք, շատ լավ, Շուշի ազատումը ու ապրիլյան իրադարձությունները ու այդ անորոշությունը, շփոթը, որ կա մեր առաջ սահմանից անդին, թե դրանք հերոսականություն բան են հաղորդում, գուցե այլ բանա, չէ, ինք հուշում արդեն։ Այսքան այլ մոտեցում պիտի լիներ այսօր։ Անպայման, որովհետև 23 տարի անցել, դա ենթադրում էր, որ Շուշին հաղթական արդեն, մի խոսքով, պսակը մեր սուրը փառքով դրեցինք պատյան, բայց կարծես չենք դրել պատյան, չէ, կարծես նոր պատյանից այդ սուրը դուրս է գալիս, իր բոլոր անհանգստություններով, միսով, այսինքն հաղթանակ բառը կարծես տեղին չի լինում, սա չի թերագնատում, նսեմացնում երբեք Շուշի, հա, այդպես ասենք, գործողությունը, հա, բայց բոլոր դեպքերում սա չի կարող մեզ մեր խնդրից բանանի, եւ հանկարծ թողենք այս բոլոր խնդիրները, ասենք, օրինակ, մենք 1-2 օր տրվում ենք տոնի, հետո նայում ես տոնը ինչպես են նշել Վանաձորում, Միսում, Ազատամա, եւ հասկանում ես, որ այս շփոթ, այս քաոսը, հա, այսպես է կա, խառնվեց, բայց մեզ պետք է այդպիսի հերթական մի բան այս շրջանում։ Ինչ է տալիս դա, ես լավ չեմ հասկանում։ Պարոն Բլեյան, ըստ էության մենք անկախության համար պայքարի հերթական փուլն ենք մտնում։ Անկախության համար պայքարի ու հարատև կռվի, վտանգ է ստեղ դանը, որովհետև հարատև կռվի, հարատև պատերազմի, որովհետև գիտեք ինչպես մենք արցախյան, այդպես ասենք, ազատամարտի, հա, եւ անկախության հռչակում երկու բան բերեցինք, նույնացրինք եւ անկախության հռչակումը կապեցինք ողբերգությունների, զոհերի եւ լիքը այլ բաների հետ, էլի այդպիսի մի վտանգություն ունի, գիտեք, այնպես որ մենք կարծեմ, ես կուզեի մնայինք այդ ձևակերպումների շրջանում,
մենք ունենք Հայաստանի Հանրապետություն, մենք ապրում ենք, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս հա, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս պետք է մեզ հաշիվ տանք, որ 1992-94-ին հա պատերազմի թերագնահատումը, հայ-ադրբեջանական հակամարտության թերագնահատումը, նրա վերաճումը լուրջ իրական պատերազմի, ռազմական հակամարտության, մենք պիտի հասկանանք, որ թիվ 1 խնդիրն է խաղաղության հաստատումը եւ քիչ պետքա պատերազմը օգտագործենք, որովհետեւ պետություն ստեղծեցինք, ուրեմն պետական կառույցներ, ինստիտուտներ, միս բոլոր հրադադարին հասանք, այդքան մեծ զողությունների գնում հասկացանք, որ դրանք կառույցներ են, գործիքներ են, մեխանիզմներ են, չէ՞, այդ խաղաղության հաստատման, հաղթանակի համար, եւ հաղթանակ բառը պետքա ձևակերպել որպես խաղաղ գոյակցություն քո տարածաշրջանում, քո հարևանների հետ, հա, որպես ստեղծական խաղաղ աշխատանքի երկարատև հնարավորություն։ Չի կարող պատա ես շփոթի ես բաների մտնես, հա, հարյուրավոր զոհերի ու ամենակարևոր անկանխատեսելության շրջան, հա, ու հաղթական բաներ ասես, խոսես, հա, ներկայանաս շքանշաններով, բանով, եսը չէի անի, որովհետև այնքան լուրջ խնդիր ա դրված բոլորիս առաջ, հա, եւ ամենաստու առավոտ որ արտնանում ես այն կապվածությունը ինտերնետին, որ ամեն ինչ սպասում ես, հա, ես ապրում եմ Խանջյան փողոցի վրա, գիտեք, հա, անմիջապես փողոցի վրա, եւ Շուշանի սենյակում, որտեղ ես քնում եմ հիմա Շուշանի բացակայության նաև ժամանակ, լինում եմ անընդհատ սովորական աղմկոտ առօրյայով իր փողոցը, չէ՞, Սիրանուշ, ու սովորական մեքենաների ձայները բեռնատարի, ինձ զինվորական մեքենաների շարասյուն են, ես անընդհատ պատուանը բացում եմ, դուրս եմ գալիս պատզգամ, ինձ թվում է անցնում են նոր բաներ, շարասյուներ, տանկեր, զրահամեքենաներ, լսում եք, հետո նայում եմ, չէ, սովորական, ու հասկանում եմ, որ այդ աղմուկը իմ ականջի մեջ է, սա հոգեբանական լուրջ խնդիր է ինձ համար, որովհետև իմ երեխաներն են, իմ սերունդն է, այնտեղ կանգնած է, հա, ու այդ սերունդը կանգնած է, կներեք, իմ ուրաների, մյուսի բանի, որ գնա ինձ պաշտպանի, որ ես էստեղ շարունակեմ ինչ անել, ես վատ եմ հասկանում, այնպես որ իմ ու քո ընդունակության հարցն ամբողջ, հա, կկարողանանք ես ներդնել, գտնել լուծումները, նախաձեռնություններով հանդես գալ, ինչ նախաձեռնություն, ինձ օրինակ այդ կհետաքրքրեր, այս օրերին ինչ նոր նախաձեռնություններով հանդես եկանք, որոնց մենք ժամանակ շահելու ենք, չեզոքացնելու ենք վտանգը, ինչ լուծումներ ենք առաջարկելու հայ-ադրբեջանական, որովհետև պատերազմը իրականում ոչ թե մեր ընտրությունն է, պատերազմը մեր անընդունակությունն է, մեր բախտախնդրությունն է, մեր սնանկությունն է պատերազմը, որովհետև մենք դրա համար կոչված չենք, մեր առաքելությունը, ինչ կուզեք ասեք, պարզը, այնպես որ քիչ էլ կօգտագործեի այդ բառը, հատկապես պետական կառույցների, բոլոր կարգի պետական պաշտոնյաների, կռված տղաների մյուսի, ձեր առաքելությունը այն չի, որ գնացել եք, տեսել եք 18-19 տարեկան տղաները կանգնած են այնտեղ, հա, հետո ինչ եք ասում, կանգնած են որպես տիրախ, կանգնած են զոհվելու համար, 20 տարվա ընթացքում մենք փաստորեն չկարողացանք ճեղքում, հա, բեկում մտցնել, որովհետև մենք ստեղության ունեցանք 3 իշխանություններ, որոնք 3-ն էլ նույնքերպ են պատկերացնում խնդրի լուծումը կամ գոնե այս փուլում չկան տարաձայնություններ, ինչպես է հնարավոր առհասարակ ճեղքում բեկում մտցնել։ Իմ օրագիրն է, գիտես, ես շարունակում եմ օրագիր վարել եւ այս օրերին չէի կարող մայիս 8-ին, 9-ին, 10-ին, հա, չպատմել որպես Աշոտ Բլեյան, ես եղել եմ, մնում եմ որպես նորուղի, նորուղի ղեկավար, այդպես ասենք, անկախ նայած նա ինչ իրավական բան ունի, հա, տեսք ունի, եւ շարունակում եմ պատմել այսօրվա իմ գրում, ես անդրադարձել եմ դրան, մենք չենք կարող տարածաշրջանում, մեր տարածաշրջանում այն, որ մենակ հանդես գալ, այդ ամենամեծ պարտությունը մենակ հանդես գալ, ամենամեծ պարտությունը, այդ որ անդադ նշում ենք, հա, մենք չունենք գործընկերներ, բան հենց այդտեղ է, որ մենք
պետքա ունենան գործընկերներ։ Այսինքն այդ համակեցությունը, որ ուզում ենք մեր հարևանների հետ հաստատել, առանց որի անհնար է այդ ստեղծական, հա, Հայաստանը, ապա այդ ենթադրումը որպես գործընկեր նախ եւ առաջ մեր հարևաններին։ Ես ուշադիր նայում եմ այդ վրացական երազանքին, ես նկատի ունեմ դեպի այ ՆԱՏՕ-ի հետ իր զորավարժություններն են ամենամեծը երբևիցե, չէ՞, ամերիկացիների, Մեծ Բրիտանիայի, հա, Վրաստանի վճռականությունը, հա, այդ եվրոինտեգրման ճանապարհին քայլեր անելը եւ խնդիրը մեր մեջ է, բարեկամներ, դաշնակիցներ չունենան։ Շատ հնարավոր է, որ հենց ես վրացիների արածի մեջ տեսնում եմ այն աջակցությունը, որ կարող է մեզ լինի։ Վրացիների հաջողությունը համարում եմ մեր հաջողությունը, հա, այս փուլում։ Եվ տեսնում եմ, որ վրացիները հետևողական են այդ ճանապարհին։ Հենց դա ուրախացնում է, ես չեմ կարող բան չլնել, որովհետև այդ դեպի Եվրոպա գնացող Վրաստանը մեր գործընկերն է եւ նշանակում է այդ ուղությամբ մենք պիտի զարգացնենք կապերը վրացիների հետ։ Մյուսը, ես արձանագրում եմ դեպի Եվրոպա գնացող Թուրքիան, որովհետեւ Սիրանուշ, այն որ թուրքերը իմ պապերին, նախապապերին, հա, նաեւ ինձ, հա, մեծ պարտքեր ունեն, լուրջ պարտքեր, հա, ցանուն ցուր երկու կարծիք լինել չի կարող, բայց ես ուզում եմ նայել այդ պարտքերը վերադարձնելու ձևը։ Ցանկացած մարդու հետ, որ պարտք ունես, պարտքա, հա, դու մտածում ես անպայման, քննարկում եք ինչպես վերադարձնել։ Ես եղել եմ մնում եմ այն կարծիքում, որ թուրքերը իմանալով, գիտակցելով, որ իրենք պարտքեր ունեն մեզ, իրանք պիտի օգնեն հիմա հայ-ադրբեջանական այս հակամարտության։ Տեսնում ենք, թե ինչպեսի հայտարարություններ է Էրդողան անում անմիջականորեն աջակցելու Ադրբեջանին, նաև ասելով, որ Հայաստանը կրակի հետ է։ Չէ, հայտարարությունները կանեն եւ լավ կլինի մենք ընդհանրապես սահմանից ընդին նայենք, տեսնենք ինչ հայտարարություններ են անում, քանի անգամ Ալիև եկավ, հասավ Թարթարի հետ հովիտները, հա, ինչ կուտակումներ են այնտեղ, հա, այսինքն ինչ է կատարվում սահմանից այն կողմ, որովհետեւ մենք անընդհատ ամեն մեկս մտածում ենք, որ սահմանից այս կողմ դեպի Հայաստան, Արցախ շուռենք եկել, խոսում ենք, գնում ենք դիրքեր, հետ են գալիս, ասում ենք, իսկ մենք ինչ վիրավորական արտահայտություններ ենք մեստը, ինչ կներեք, այդպես տղայական կեցված կա մեր հարևանի նկատմամբ, ում հետ քո բանը ուզում ես վեճը չվերածես հերուն գնացող պատերազմի, ուզում ես հարային դիվանագիտություն, գիտեք, որ հանես, որ բանանես, այդ կզարմանաս, կասես միթե 150 տարի մենք հետո նորից այս նույն բաներն ենք, հա, դա դարձրեք երկ, դա դարձրեք պատում, լուրջ պետք է մոտենալ հարևանին, հարևանի հետ քո վեճին ռազմական, որովհետև առանց այդ լրջության, առանց այդ հարգանքի հնարավոր չի լինի։ Էնպես որ ես բաց կթողեի անգամ առանձին հայտարարություններ այդ մակարդակի, չէի իջնի անգամ այդ մակարդակի, բայց կնայեի գործողություններին, Թուրքիայի ձգտումը, հա, եվրոինտեգրման եւ եվրոպացիների կարողա նաեւ գիտակցումը, որ առանց դրա ոչ Եվրոպան հնարավոր Եվրոպա դառնա իր, ուրեմն այսօրով ապագայով, ոչ էլ ուրեմն թուրքերը ապագա ունեն, գուցե դա էլ մեզ համար շանս է, հնարավորություն է, բայց դա լավ հնարավորություն է, համաձայն եք, եւ թուրքերի ընդունակությունը, ուրեմն եվրոինտեգրման ճանապարհով ոչ միայն քայլեր անելու, հա, գուցե հենց այդ, որ ես ասում եի, աջակցեն մեզ, գուցե ճանապարհին հնարավոր է գտնել նաև հայ-ադրբեջանական, հա, գործընկերության, կամ ուշադիր նայեք թուրք-պարսկական, թուրք-իրանական տնտեսական, քաղաքական հարաբերությունները, բայց շատ դինամիկ զարգանում են, կամ վրաց-պարսկական, վրաց-իրանական այդ հարաբերությունների, սրանք տարածաշրջանում ընթացող պրոցեսներ են եւ յուրաքանչյուրի մեջ մենք պետք է կարողանանք ինտեգրվենք, յուրաքանչյուրի մեջ տեսնենք ոչ թե մեր բանը, վտանգներ, հա, այլ հակառակը, որովհետեւ մենք պետք է կարողանանք գործել մեր նախաձեռնություններով մեր տարածաշրջանում, այդպես ասենք, մեր հարևանների հետ, մենք պետք է ցույց տանք
մեր նոր Հայաստան լինելու, հա, նոր մտածելակերպի, նոր հայացքի Հայաստանը։ Դրա համար նոր մարդիկ են պետք, նոր մտածողություն, մենք դա չենք տեսնում։ Ի նկատի ունեմ գոնե հայտարարությունների խոսքի մակարդակում թեև դրանք կան, բայց գործնականում մենք տեսնում ենք նույն մտածողության, նույն քաղաքական գործունեությունը։ Ինչու, որտեղ է խնդիրը։ Հա, բայց նոր մարդիկ տեզերքից են գալու, այլ մոլորակից են գալու, այսինքն մենք չենք տեսնում մեր ներսում, մեր փոխվելու բանը ներուժ չենք տեսնում, այդ դուք դատապարտում եք։ Ես ամեն օր շփվում եմ 2 տարեկանից մինչև 18 տարեկան հարյուրավոր երեխաների, պատանիների հետ, հա, ես չեմ կարող բանանել այդ դատապարտված մտածողությունը, հենց դրա մասին էլ խոսում էի, որ եմ նշանակում իշխանությունը բոլոր մակարդակներում, հա, այդ իր ներուժը պետք է օգտագործի եւ պետք է հասկանա, որ ինքը հասարակական աջակցություն կստանա։ Այն, որ դուք ասում եք անկախության, ինքնորոշման, ինքնորոշման դրսևորումներ առանձին խմբերով, չէ, նշում եք, չէ, եւ անընդհատ մենք տեսնում ենք, սա խոսում է, որ հասարակությունը ավելի բազմաշերտ, ավելի հետաքրքիր գուցե, հասարակությունը իր խոսքը չի էլ ասել, պետք է վստահել այդ հասարակությանը, որովհետեւ բոլոր դեպքերում բոլորս ուզում ենք ապրել, եւ այդ ապրելու մեջ դնում ենք խաղաղ ստեղծական աշխատանքի հնարավորությունը։ Ինչու մենք չենք ձևակերպել մեր դաշնակից ունենալու այդ խնդիրները, ինչու ենք սևեռվել միայն եւ կախում փորձել ունենալ Ռուսաստանից, առ այսօր կարծեք թե այդ խնդիրը դրված է, միջդեռ մենք տեսնում ենք, որ նույնիսկ առաջի դեմքի մակարդակով հայտարարություններ են հնչում, որ այնպիսի ինչպիսին Թուրքիան է Ադրբեջանի համար, մենք նման դաշնակիցներ չունենք։ Ինչու նոր ուղին կարծեմ ես որպես նոր ուղի ղեկավար դրան պատասխանել եմ։ Գիտեք, ես հայոց վախկոտությունը մեկա բանա ինձ համար հետեւյալն է, գիտեք, ապրելու մեջ հայերևում, այդ երբ որ դու չես վախենում, ես թուրքից չեմ վախենում, ես ադրբեջանցուց, վրացուց, պարսիկից, ռուսից չեմ վախենում, չեմ վախենում իմ հնարավորությանը, իմ ընդունակությանը նրանց հետ, իմ համ վեճեր ունենալու, համ միասին այդ վեճերը լուծելու, միասին ապրելու, լսում եք ինչ եմ ասում, որ եւ այդ միասին ապրելու խնդիրն է, որովհետեւ այդ վեճերը այդ մյուսը միասին ապրելով է լուծվելու։ Վեճ ունեցի, շարունակեցի, շարունակիր ունենալ, չէ, բայց դու պետքա հնարավորություն տաս դիմացինին, հա, մասնակցելու այդ վեճի։ Վեճը պատերազմ չի, վեճը քննարկում է, հա, վեճը հնարավորություն է, վեճը դիմացինի հայացքով այդ վեճի խնդրին նայելն է, վեճը փոխզիջում է, փոխհամաձայնեցում է, վեճը այս համակեցությունն է, բոլորը միասին սրան անվանեք վեճ, հա, եւ այս բանի մեջ քո փոխվելու հնարավորությունն է, մի քայլ յետ անելը, 2 քայլ առաջ անելու պայմանով, վեճը քո ընդունակությունն է, առանց սահման ապրելու, վեճը քո պատմական, ուրեմն բանը քո երեխաներին չփոխանցելն է, վեճը լիքը բաներ կարելի է անել, ասել, եւ դրանց ես անվանում եմ խնդիրներ, որոնք միևնույնն է կյանքով լուծվող խնդիրներ են, եւ այստեղ համ վախն է, համ անընդունակությունն է, լավ, մենք չենք կարող, մենք ընդունակ չենք անպայման ինքնապաշտպանության հզոր բանով։ Տեսեք, մի օրինակ բերեմ, ինչի շուրջը հիմա վեճը, հանկարծ մեկ էլ խորհրդարանում եկավ, կան փաստեր, որոնք տեսանելի են, փաստը փաստա դրանով, այդ ադրբեջանցուն էլ է տեսանելի, հա, ինձ քեզ առավել եւս տեսանելի է, գյալաջին այդեղ ոչինչ չի տալու, պարա բանի բանա խոսակցությունը, խորհրդանում եկավ զինապարտության մասին բանով, դու լտես ինչ են ասում, այսինքն 1992 թվականից մենք բանակ ունենք, Արցախը բանակ ունի, եւ այդ բանակը յուրաքանչյուրս չի, այսինքն մենք չենք կարողացել մեր երկրի, մեր կյանքի, հա, այդ պաշտպանությունը որպես ինքնապաշտպանություն յուրաքանչյուրինս դարձնել, եւ դեռ պետքա քննարկենք, սրանք մասնակցեն, չմասնակցեն, նրանք տարեկետման իրավունք տանք եւ այլն, այսինքն ամբողջ կազմակերպման մեջ պիտի լիներ, ամբողջ կազմակերպման մեջ պիտի լիներ, մեր ապրելու մեջ էլ պիտի լիներ այս ինքնապաշտպանությունը, հա, ամենօրյա ինքնապաշտպանությունը, որպես ուսուցում, որպես կրթություն մեջ, բանի մեջ պետքա լիներ։ Իմ ասածը հենց էստեղ է, եւ գլխավորը էստեղ է,
Այսինքն միևնույն է, կյանքով են լուծվելու այդ խնդիրները, եւ կյանքում են լուծվելու այդ խնդիրները, եւ մեր կենսունակության հարցն է, եւ միևնույն է, մենք թուրքերի, ադրբեջանցիների, հա, այդ երկխոսության միջոցով քննարկումների մեջ ենք լուծելու այդ հարցը, եւ հիմա ընդամենը քաղաքական նախաձեռնություններ են պետք դադարի համար, լսում եք, այդ պատերազմ կոչվածը, հա, որին մղում ենք դու, մենք մղում ենք բոլորս, եթե մենք ուրեմն չենք օգտվում այս հնարավորությունից, ինչ որ առումով դադար առնելու, լսում եք, կանգ առնելու, հոխորտանքը մի կողմ թողնելու եւ ավելի լուրջ վերաբերելու, հա, մեր հարևաններին ու մեր հարևանների հետ այդ բան ունեցած վեճի ռազմականացման ողբերգական հետևանքներին։ Խոսեցիք զինապարտության մասին, օրենքում փոփոխություններ կատարելու մասին։ Ըստ էության, այս նախագիծը 20 տարի առաջ էլ խորհրդան մտել է եւ այդպես էլ կյանքի չի կոչվել։ Դուք իբրև կրթության կազմակերպիչ, վտանգներ տեսնում եք արդյոք նման նախագիծ կյանքի կոչելու։ Այս շատերը խոսում են, որ կան գիտության մեջ ոլորտներ, որտեղ պարզապես անթույլատրելի է ուսման դադարեցումը 2 տարով։ Տեսեք ինչ է ստացվում։ Դուք չեք բանանի, մի քանի փաստեր արձանագրենք։ Այսինքն դուք չեք ասի բարձր պաշտոնատար մի անձի երեխա, գոնե ինձ ծանոթ չէ, գեներալ եւ այլն, հա, օլիգարխ, հա, առաջի դեմք, երկրորդ, երրորդ, չորրորդ, 10-րդ եւ այլն, քաղաքական ինչ կարգավիճակ ունեցող գործիչ եւ այլն, որի երեխան չնայած ունի տարկետման իրավունք, բայց անհրաժեշտ է համարում, գտնում է, որ ինքը չի կարող չծառայել, ինքը պետք է հայրենիքին, ի տես բոլորին, որպես հավասար նախ եւ առաջ հանուն հասարակական համերաշխության դուք այդպիսի օրինակ չեք բերի, չեք ցավոք սրտի չեք բերի, եւ սա բանատ իրավունք է տվել 20 քանի տարի, հա, այս իշխանավորներին իշխելու, առանց ծառայելու, առանց քո կյանք քո երեխայի վտանգելու, առանց առաջին գծում լինելու, դու դեռ ինչ որ փաստարկներ ես բերում, ինչի, դրանք բոլորը հորինած փաստարկներ են, օրինականացնելու երկու Հայաստանը։ Սա մեկ, դուք չեք բերի ցավոք սրտի, ես հազարավոր զոհերի, ցավով եմ ասում, հա, մեջ, որ եւս հայտնի մի երեխայի, ուրեմն անուն, չէ, հայտնի ծնողի երեխայանուն, դուք ցավոք սրտի չեք բերի, ինչի մասին է, եւ դուք էս ուզում եք հանեք օրենքի աշճան ու խոսեք իրավահավասարությունից, հա, բանակից, որպես հասարակության, դե դա հենց 1992 թվականին պիտի արվեր, 1992 թվականի հունվարի 28-ին հենց ստեղծվեց հայոց բանակը, անմիջապես բանակը բանակում ժամկետային, ես ասում եմ, եթե կա ժամկետային զինծառայության պարտադիր անհրաժեշտություն, բանակը պետք է լիներ բոլորին հավասար է սառնումով, եւ վտանգը պետք է լիներ հավասար, կոնկրետ յուրաքանչյուրը, եւ այդ վտանգը պետք է մտնել յուրաքանչյուր ընդ, մնացածը խտրությունը, մնացածը երկու Հայաստանի, եւ դուք խոսում եք դեռ սրանից հետո համերաշխության, ինչը մեզ համերաշխ դարձնի։ Ամբլեյան, այնուամենայնիվ շատերը խոսում են, որ այս օրենքում փոփոխություններ կատարվելու դեպքում անգամ միևնույնը սողանցք կա, առողջապահություն տարբեր, այսինքն մենք չենք կարող հանրային հասարակական հսկողության տակ պահել մի քանի 100 ընտանիքների երեխաների ծառայությունը, ուրեմն մեզ ոչինչ չի հաջողվի անել, դուք լսում եք ինչ եմ ասում, որովհետև առաջին բանից, գծից, հա, պիտի լինի ու պիտի ամենահայտնի մարդկանց երեխաները պիտի ամենալավը ծառայեն, սա նշանակում է ինչ-որ բան փոխվելու հնարավորություն Հայաստանում, եթե սա չկա, ես հրաժարվում եմ ընդհանրապես որևէ խոսակցության մասնակցել։